Բարև ձեզ, Իրավունք TV տաղավարում, այսօր հյուրին կարել ենք Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Երգիչ Արսեն Գրիգորյանին։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, մեր հյուրին ժամանակի համար։ Պարոն Գրիգորյան, դուք սիրված երգիչ եք, հարությունը ձեզ լավ ընդունում է, բայց վերջերս ձեզ տեսան 5065 շարժման մեջ, սկսել եք զբաղվել քաղաքականությամբ։ Չեք վախենում, որ դրանից դուք լսարան կկորցնեք։ Եվ ինչու որոշեցիք զբաղվել քաղաքականությամբ։ Նախ ես պետք է ասեմ, որ ես առանձնապես վախկոտ չեմ, չեմ վախենում, հատկապես որ այնինչ որ ես զբաղվում եմ, նույն իմ երկն է, այսինքն ես անտարբեր չեմ այն բոլոր իրադարձությունների հանդեպ, որոնք որ կապ ունեն մեր երկրի անվտանգության հետ, մեր պետականության հետ և մեր ազգային ինքնության հետ։ Եվ պիտի ասեմ, որ ոչ միայն ես շարժման մասնակից եմ, այլ շարժման հիմնադիր անդամներից մեկն եմ։ Եվ մենք հիմնադրեցինք 5165 շարժումը ծայրահեղ անհրաժեշտությունից ելնելով։ Այսինքն, եթե դուք նայեք, որևէ մեկը շարժման անդամ կամ հիմնադիր անդամները որևէ մեկը քաղաքականության հետ կապ չի ունեցել, և ես կարծում եմ, որ հիմա էլ առանձնապես ես չեմ համարում ինձ քաղաքական գործիչ կամ չգիտեմ ինչ որ ձգտումներ ունեմ, ուղղակի նորից պիտի ասեմ, եթե խնդիր է առաջանում և այդ խնդիրը վիրահատական է, ուրեմն չարժե մտածել, թե ինչպես ֆիզիոթերապիա անել և ուժել։ Մենք գիտենք, որ պատերազմից հետո մենք հավաքվեցինք իրար գլխի ընկերներով և մեզ մտահոգում է, ինչ է կատարվելու մեզ հետ և ինչ է կատարվում և ուր ենք հասնելու։ Եվ մեր այդ մտահոգությունները բերեցին դրան, որ մենք ստեղծեցինք այս շարժումը, որտեղ հիմնականում ներգրավված են շատ-շատ հայորդիներ, որոնք իրենց կյանքում ինչ-որ մի բան առած ունեն, թե հայրենիքի համար, պետության համար և ազգի համար։ Այնպես որ եթե այս գործը կամ այս գործով զբաղվելու պատճառով ես ինչ-որ լսարան պետք է կորցնեմ, ես չեմ վախենում և ես չեմ էլ կարծում, որ ես լսարան կկորցնեմ, որովհետև էլի եմ ասում, կրկնում եմ, ես ինչ սպաղվում եմ իմ կյանքում նույն երգն է, այսինքն ես երբ որ երգում եմ, ես փորձում եմ այդ երգով պահպանել ազգային մշակութային ժառանգությունը, փորձում եմ դրանով նաև պահպանել ազգային ինքնությունը և պատկանելությունը ազգային։ Նույնն էլ, երբ որ ես օրինակի համար ստեղծեցի Գութան փառատոնը, նույն նպատակով է եղել, այսինքն ես այնտեղ չեմ երգում, բայց փորձում եմ համախմբել բոլոր նրանց, թե անհատների, թե խմբերի, որոնք իրենց օրախնդիրն է պահպանել և հանրահռչակել, տարածել ազգային մշակութային ժառանգությունը։ Նույնն էլ կարող եմ ասել Արար հայ ազգային արվեստի կենտրոնները ստեղծելիս, նույն նպատակով եմ առաջնորդվել և այսօր նույնն է, այսինքն ամբողջ Հայաստանով մեկ արդեն 30-ից ավել համայնքներում մենք ունենք Արար հայ ազգային արվեստի պահպանման կենտրոններ, որտեղ երեխաները անվճար սովորում են մի տեղ խաչկարագործություն, մի տեղ ասեղնագործություն, մի տեղ կարպետ արվեստ, մի տեղ ազգային երգ, ավանդական պար և այն և այն։ Այսինքն Արսեն Գրիգորյանը չի փոխվել, ես չեմ փոխվել և ես հորդորում եմ բոլորին իրենց համար իրենց անձը դնել մեկ կողմ և ազգային և պետական շահը գերադասեն։ Եվ մեր այսօրվա մեր
մեծագույն խնդիրներից մեկը սա է, այսինքն մենք այնպես ենք դաստիարակել մեր երեխաներին, որ կարծես թե անձի պաշտամունք է, այնինչ պետք է լինի պետության և ազգի պաշտամունք, այսինքն գերակայությունը պետք է դրվի պետությանը, պետականությանը և ազգային ինքնությանը։ Կարծում եմ, որ ժամանակը ցույց կտա, և ես այսօր ձեր հարցը ճիշտ ասած չգիտեմ, բայց ես այդպեսի բան չեմ նկատել։ Հակառակը շատ շատերը շատ անգամ տեսեք, մի հատ բան կա, կարևոր բան կա, որ ուզում եմ խոսել դրա մասին, բա երբ արվեստի որևէ ներկայացուցիչ կամ այդպես ասած մտավորականների ներկայացուցիչները իրենք սպահում են իրենց գործով, ժողովուրդը ասում է, բա ուր են մեր մտավորականները, ուր են մեր արվեստագետները, ուր են մեր երգիչները, ուր են մեր մշակույթի գործիչները և այլն։ Մյուս կողմից, երբ որ սպահում ես, ասում են, ինչ գործ ունի մտավորականը, ինչ գործ ունի արվեստագետը, ինչ գործ ունի երգիչը, թող երգով սպահվի և այն և այլն։ Այստեղ գալիս է մի շատ կարևոր բանի առաջ ես կանգնում, որ ճշմարտությունն է կարևոր, որովհետև տարբեր մարդիկ տարբեր ձևի վերաբերվում են, և ես պիտի ասեմ, այն մարդիկ, որոնք որ իրենք անտարբեր են մեր ազգային խնդիրների և պետական խնդիրների հանդեպ, միգուցե իմ լսարանն էլ չեն, այնպես որ ես մտահոգվելու բան չունեմ, վերջի վերջո, եթե դու խնդիր ես դնում պայքարելու քո ազգային և պետական շահերի համար, ապա դու պետք է դուրս գաս քո հարմարավետության տարածքից, այսպես ասած կոմֆորտի զոնայից պետք է դուրս գաս, հակառակ դեպքում ոչ մի բան չի ստացվի, ինչ-որ տեղ պետք է քեզ հասկանալով լիկը բաներից զրգել։ Եվ մի բան էլ ասեմ, պատերազմից հետո, ճիշտ ասած, ում երկել նա գալիս։ Այսինքն, մենք նույնիսկ եթե հիմա երկում ենք, եթե պարում ենք, եթե ինչ-որ գործով ենք սպահվում, մի անգամից մտածում ես, պետք է հանունը լինի, պետք է հանունը չկորի, այսինքն մենք այսօր խնդիր ունենք, ավելի մեծ խնդիրներ ունենք, և այո, մշակույթը կարևոր է, շատ կարևոր է նույնիսկ կարող ասել, բայց լիքը խնդիրներ կան, որոնք որ այդպես ասած ես երկու մասի եմ բաժանում, եթե այդպես գիծ դնենք, ուրեմն կա կարճատև ծրագրեր, որոնք որ պետք է իրականացվեն այսօր, չես կարող դրանք անտեսել, բայց դրա հետ միասին կա երկարատև ծրագրեր, որոնք որ ավելի շատ քաղաքագրթական են, որտեղ որ հենց տեղավորվում է մշակութային և գրթական, այսինքն մենք դրա մասին էլ ենք մտածում, այսօր մենք միայն այն չի է, որ այսինքն դուրս եկանք փողոցներ, երթ, հանրահավաք, չգիտեմ ինչ եւ այլ։ Ինչու գիսատ մնաց այդ երթը։ Գիսատ չի մնացել։ Չեք դուրս գալիս էլ, չեք։ Չէ, նայեք, գիտեք ինչ։ Ժողովուրդն ասում է գիսատ մնաց, հիասթափած են եւ այլն։ Չէ, չեմ կարծում, մենք շշուկներն են, ես ասում եմ շշուկներ։ Դեսեք, ես մի բան ասեմ, էլի շշուկները միշտ կան։ Եվ նաեւ մի հատ բան էլ ասեմ, այդ համացանցի դիրույթից պետք է դուրս գալ։ Մեր ժողովուրդը, որոնք որ հավաքվեցին այդ հանրահավաքների ժամանակ, իրենք լավ հասկանում են, թե օրինակի համար այսօր շատ դժվար է և եղանակը նպաստավոր չէ և այն և այլ, բայց դուրս եկան և բավականին շատ մարդ միացավ մեզ, և մենք այդ ժամանակ խնդիր ունեինք, որ այդ պահին մենք մտահոգությունը, մեր մտահոգությունը
փորձենք բարձրաձայնել, երբ որ պետք է երկրի վարչապետը գնա ինչ որ սահմանազատման եւ սահմանագծման հետ կապված պայմանավորվածություն ձեռք բերի, պետք է ժողովուրդը ոտքի ելնի, պետք է պարտադիր է, որ նաեւ դրսի համար է կարեւոր, որ մենք դվյալ հարցի նկատմամբ ունենք մեր վերաբերմունքը, մենք դա կապում ենք Արցախի խնդրի հետ, այսինքն եթե Արցախի խնդրի լուծման մենք ճանապարհով չգնանք, այսօր անիմաստ է մենք խոսենք այ սահմանագծման, սահմանազատման մասին, որովհետև եթե մենք այդ հարցը մենք քննարկենք առանց Արցախի հարցը պայման դնելու, առանց Արցախի հարցին անդրադառնալու սկզբում, ուրեմն մենք ամբողջ Հայաստանի արևելյան մասը, եթե ճանաչում ենք Ադրբեջան, ապա Արցախն էլ կճանաչվի Ադրբեջանի տարածքում։ Այ մենք այդ խնդիրը փորձեցինք բարձրաձայնել, եւ նաեւ մենք նամակներ ենք հղել տարբեր եւ վարչապետին, եւ կառավարությանը, եւ ազգային ժողովին, եւ նախագահին, որ մենք չենք ընդունում այն հարցերը, որոնք որ կապված են մեր պետության տարածքային ամբողջականությանը, սահմանների որոշակի փոփոխության եւ Արցախի հարցի, դրանք պարտադիր սահմանադրությամբ ամրագրված է, որ պետք է լինեն հանրակրվեյով, ոչ թե մի անձ պետք է որոշի, թե ինչ է լինելու մեր տարածքային ամբողջականության հետ։ Այ խնդիրը դա է, եւ երկրորդը մենք հայտարարեցինք, երբ արդեն որոշեցինք, որ պետք է անցնենք հաջորդ փուլին, մենք ժողովրդին բացեիված նաեւ այն ուժերին, այսինքն դվյալ դեպքում Զարթոնքին, մենք ասացինք, որ հաջորդ քայլը պետք է լինի, որ մենք մարզային հանդիպումներ պետք է ունենանք, մենք պետք է տարբեր եւ խմբակցությունների, որոնք որ ներկայացված են բանում ազգային ժողովում, եւ այն գուսակցությունները, որոնք որ արտախորտարանական են, եւ նաեւ այն անհատները, հասարակական գործիչները, հասարակական կազմակերպությունները, բոլորի հետ պետք է մենք հանդիպումներ ունենանք, որպեսզի կարողանանք այն նպատակը, որ մենք դրել ենք մեր առաջ, համախմբման, մենք կարողանանք իրականացնել։ Այո, մենք գիտեք ինչպես, այսինքն այ հանրահավաքով եւ երթով այսօր մենք ինչ որ բան արեցինք։ Այդ դեպքում ինչու հրաժարականը չեք պահանջում, պահանջում եք փաստաթուղթ, փաստաթուղթը ինչ է որոշելու։ Եթե այսքան հասանք այսօրվան, այսօր էլ հանձնվում են տարածքներ, այսօր էլ այդ վիճակն է, մահեր կան, զոհեր կան։ Այո, մենք հրաժարականը պահանջել ենք։ Եվ այո, եւ կառավարության հրաժարականն ենք պահանջում։ Եվ այսօր էլ գտնում ենք, որ կառավարությունը գլխավորությամբ Նիկոլ Պաշինյանի պետք է հեռանա, որովհետեւ այնինչ խնդիրներ, որ մենք ունենք այսօր, հենց դրա հետ է կապված, եւ մենք հենց այդ համախմբման միջոցով մենք նպատակ ունենք հասնելու ազգային համաձայնության կառավարության հակաճգնաժամային ժամանակավոր կառավարության կազմել, այսինքն դրան ենք ուզում հասնել, բայց քայլեր կան։ Գիտեք ինչպես, եթե մենք քայլերի հերթականությունը խախտենք, չեմ կարծում, որ որևէ բանի կհասնենք։ Իսկ Զարթոնքի հետ ձեր հարաբերությունները շատ լավ են, շատ։ Բայց ինչու է տարածված այն խոսակցությունները, որ դեսեք մեջ խժդժություն առաջացավ, դուք թողեցիք, Զարթոնքից բաժանվեցիք։ Ոչ, այդպեսի բան չկա։ Մենք նույնիսկ, այսինքն Զարթոնքի հետ կոնկրետ Արազորաբյանի գլխավորությամբ մենք մինչև այդ հայտարարելը մենք իրար հետ համաձայնեցրած այդ ամենը եղել է, եւ չկա մեր հարաբերության մեջ որևէ սեպ խրված, չկա։ Հակառակը մենք ցանկացած ժամանակ նաեւ
դեսեք նույն այն ժամանակ, երբ որ մենք հայտարարեցինք, որ մենք սկսում ենք մեր երկրորդ փուլը, այդպես ասած, հաջորդ փուլը, հաջորդ օրը, երբ հանրահավաք եղավ, մենք ներկայություն ունեինք այնտեղ։ Այսինքն այդ խոսակցությունները, ավելորդ խոսակցությունները, ես Երանի կտամ մեն օրվան, երբ որ լավ բաների մասին մարդիկ բարձրաձայն են, ասեն օրինակի համար, դեսեք ինչ լավ է, որ օրինակի համար մարդիկ սկսեցին, հավաքվեցին իրար գլխի, հետո բաժանվեցին իրենց ֆունկցիաներով, ամեն մեկը ինչ որ մի բան պիտի անի եւ այլն, վերջի վերջո, էլի եմ ասում, եթե գրագետ չաշխատես, ոչ մի բանի չես հասնի։ Իսկ էմոցիոնալ առումով շատ կարող են լինել խոսակցություններ, շատ հատկապես Facebook-յան դիրույթում, եկեք նայենք, օրինակ հետ գնանք պատերազմի ժամանակ, Facebook-ը օրինակ ինչքան վնաս տվեց մեզ։ Օրինակ որպես բեդություն այդ ժամանակ պետք է արգելափակվեր Facebook-ը, բայց Facebook-ը նպաստեց նույն մեր ժողովրդի որոշ հատված ամեն տեսակի տեղեկություն տարածում էր պատերազմի ժամանակ, թե օրինակ որտեղ են, այսինչ ջոգատը ուրը հասել, ինչ զենքեր են տեղափոխվում եւ այլն եւ այլն։ Այնպես որ շատ ես խնդրում եմ եւ ձեզ եւ բոլորիս շատ ուշադրություն չդարձնենք Facebook-յան դիրույթում, թե ինչ է խոսույթը, ինչ է, որովհետեւ լավ բաները քաղենք եւ այն բաները, որոնք որ մեր ազգային համախմբմանը կնպաստի, դրանց ուշադրություն դարձնենք։ Նորից կրկնեմ, մենք 5165 շարժումը եւ զարթոնք գուսակցությունը որևէ խնդիր չունենք իրար հետ։ Որևէ խնդիր չկա։ Ինչու հենց երկու ընդդիմություն միացավ, չմիացան մյուսները ձեզ։ Չէ՞ որ ընդդիմադիր պայքարեր, դիմել եք ուրիշ ընդդիմադիր կուսակցությունների միանալու։ Գիտեք ինչպես, մենք սկսել ենք իրար հետ։ Հիմա հաջորդ փուլը այդ էր, որ մենք բոլոր կուսակցությունների հետ, ինչպես քիչ առաջ ասացի, արդեն սկսել ենք հանդիպումներ, խորհրդակցություններ եւ կարծում եմ շուտով մենք նաեւ կհայտարարենք այդ ամենի մասին։ Այնպես որ միայն երկուսը չենք։ Ինչպես եք վերաբերվում եւ գերիներին ձերբակալում են արդեն քրեական գործ են հարուցում գերիների դեմ։ Այսինքն մարդը Բաքվի բերդերում տանջվել է, եկել է, հիմա պետք է Հայաստանի բերդում տանջվի։ Ես շատ վատ եմ վերաբերվում գերիների հետ տարված քաղաքականությանը, ոչ միայն ձերբակալումների հետ կապված, ընդհանրապես մենք օրինակի համար առաջին օրը, թեև ես իմ կարծիքը հայտնել եմ այդ ամսի 9-ի, նոյեմբերի 9-ի այդ համաձայնագրի, թե չգիտեմ ինչ հայտարարության հետ կապված, ես իմ կարծիքը ասել եմ, որ ես դեմ եմ դրան, սա իմ անձնական կարծիքն է։ Գերիների հարցը այդ ժամանակ կարելի է լուծել, այսինքն մենք, դեսեք, Կովսականը, Սանասարը, Ակնան, Աղդամը, Կարվաջարը, ամբողջը մեր ձեռքն է եղել, մեր ձեռքում է եղել եւ մենք կարող ենք պայման դրել, որ մենք դուրս կգանք, եթե մեր բոլոր գերիները հետ կան, նոր կարող ենք դուրս գալ, ինչ որ ոչ ամբողջական, նույնիսկ, այսինքն դեսեք, Կովսականից, Սանասարից մենք դուրս եկանք եւ ինչի հանդիպեցինք, այդպես ասած, Սյունիքի սահմանները ինչ վիճակում են այսօր։ Այնպես որ գերիների հարցում ես ի սկզբանե ես դեմ եմ այդ քաղաքականությանը, մենք անշադրության ենք մատնել մեր գերիներին, տարբեր հայտարարություններ ենք անում, տարբեր տեսակի, չգիտեմ, գնահատականներ ենք տալիս, ով է դվել մեզ այդ իրավունքը, մեր գերիների հանդեպ այդպիսի արտահայտություններ անենք կամ գնահատականներ տանք եւ այլն եւ այլն։ Շատ-շատ խնդիրներ կան, ուղղակի տեսեք, մեզ պետք է, որ մենք արթնանանք եւ կարեւորը ոչ կարեւորից տարբերել։ Մենք այդ
Հենց այդ անընդհատ որ ասում ենք արթնանալ է պետք, արթնանալ է պետք, իսկապես արթնանալ է պետք, այսինքն ժողովուրդ ամեն ինչ լավ է, իսկապես լավ է, կարող ենք չենք տեսնում, եթե ամեն ինչ լավ է, ինչի՞ է սենց վատ, ոնց որ ողորմած Վահան Հովհաննեսյանն էր ասում, ասում եթե ամեն ինչ լավ է, ինչի՞ է շատ վատ, այսինքն մենք պետք է տարբերենք, էլի, պետք է տարբերենք կարևոր եւ օրհասական խնդիրները այն առօրյայից, այն մեր անձնական ցանկություններից, անձնական մեր մղումների եւ լիքը-լիքը խնդիրներ, անձնականից պետք է դուրս գանք։ Կամ ես ասում եմ, յուրաքանչյուր մարդ ինքը խնդիր ունի իր ընտանիքը պահելու։ Ես շատերի հետ եմ խոսել դրա մասին, որ ես չեմ ասում, կո ամբողջ օրը նվիրես, բայց կո օրվա մեջ երկու ժամ կարող ես նվիրել կո պետականության անվտանգության համար, կո ազգային անվտանգության համար, կո ինքնության պահպանման համար, երկու ժամ, մնացածը գնա կո խնդիրները լուծի, ընտանիքը պահի, որևէ բան չկա, դե բոլորս էլ ընտանիք ունենք, բոլորս էլ խնդիրներ ունենք, կենցաղային խնդիրներ ունենք, վճարումներ ունենք, այսա, այնա եւ այլ լիքը հարց կա, բայց անտարբերությունը լավ բան չի։ Ձերբակալվում է նաեւ ազգային հերոսներին, մարդիկ, որոնք իրենց կյանքի գնով պահել են մեզ, ազատագրել են Լաչինը, մյուս հողերը, եւ այսօր ձերբակալում են շատ հանգիստ, մեկին էլ այն օրն է, որ բանտից է ղեկավարում, մյուսին Աշոտ Երկաթին են ձերբակալում, սա ուր կհասնի եւ ինչու չի արթնանում ժողովուրդը։ Ես նորից նույն բանը պետք է ասեմ, երբ որ յուրաքանչյուր ծնունդով հայ ինքը դառնա պատկանելությամբ նաև հայ, ինքը կմտածի, որ Աշոտ Մինասյանը իր համար իր կյանքը դրելա զոհասեղանին 3-4 անգամ լուրջ ներդրում ունենալով, թե առաջին պատերազմի ժամանակ Արցախյան ազատագրական պատերազմի ժամանակ, թե ապրիլյանի ժամանակ, թե 44 օրյա ժամանակ, եւ շատ եւ ինքը անընդհատ անգախ դրանից, թե պատերազմ կա թե չկա, իր ամբողջ մտահոգությունը եղել է սահմանը, անընդհատ սահմաններում էր, անընդհատ Արցախում էր, ես լավ գիտեմ, եւ հենց դա է գալիս, երբ որ մենք կարողանանք արժևորել մեր դիմացինի արածը, ժամանակ այդպեսի բաներ չեն կարող անել, չեն կարող։ Իսկ ձեր կարծիքով ինչու են այդպեսի բաներ անում, տանգված է ամեն ինչ, մենք հերոսների կարիք ունենք, մենք հերոսների խնդիր ունենք այսօր, թե ինչի են անում, ինչ նպատակով են անում, իրենց պետք է հարցվի, որտեղ հաստատ իրենք նպատակներ ունեն դրա համար, բայց ես ասում եմ, որ սա մեզ համար պատիվ չի բերում, սա մեզ համար պատիվ չի բերում, որովհետև ինչքան էլ եթե իրենք բարձրաձայնում են, որ օրինակի համար գեներալիտետը ինչ-որ ոչ բաներ բարոյաբես եւ այլն, բայց խոսքը ոչ բոլորին է վերաբերում, այո, ամեն բնակավարում լինում են մարդիկ, որոնք որ խնդիրներ ունեն թե բարոյականության հետ, թե իրենց անձնական մղումների հետ, անձնական ամբիցիաների հետ եւ այլն, բայց ոչ բոլորն են այդպես։ Բայց հիմա դրա ժամանակը չէ, որ հիմա ուրիշ ժամանակներ են, դե հիմա խառնված է ամեն ինչ իրար, եւ ուրախացնենք մեր թշնամուն, տեսեք ձերբակալում են, դե գիտեք ինչպես ուրախացնելը հեչ, մենք նաեւ հուշում ենք անընդհատ թշնամուն, թե ինքը ինչ պիտի անի, որ այն ինչ որ իրենց մտքով չի անցել, եւ իրենք պատերազմի ժամանակ, իմ պատկերացմամբ, սա իմ նորից ասեմ, իմ սեփական կարծիքն է, պատերազմի ժամանակ այն ակնկալիքները, որ իրենք ունեին, իրենք շատ ավելի շատ ստացան, այսինքն իրենք չէին էլ պատկերացնում, որ այդպեսի ելք կունենար, այսինքն տեսեք, մենք պատերազմի ընթացքում, դե ես
եղել եմ այնտեղ եւ ես տեսել եմ թե ինչպես են կռվում մեր տղաները։ Դուք համերգներով եք եղել։ Չէ։ Ինչու համերգներով չգնացիք։ Այն ժամանակ համերգի կարիք չկա։ Այն ժամանակ պետք էր որ դու զինվորի կողք կլինես։ Դե այն ժամանակ հայրենական պատերազմի ժամանակ համերգով ոգի ուժ էին տալիս։ Չէ, եկեք այդպես ասենք, թե ասենք դեր գնում ես ինչ որ զինվորի կողք կգանգնում ես եւ այդ պահին երբ որ ինքը հանգիստ է, երբ որ երկում ես մի հատ երկ եւ այն ոգևորում ես, դա ուրիշ բան է, բայց համերգներով գնալը դա ուրիշ բան է։ Բայց շատ ավելի կարևոր է հասցնել օրինակ նույն զինվորներին իրենց պետական ինչ որ բաներ եւ այն շատ շատ չեմ ուզում խոսել դրա մասին, բայց ես ուզում եի ուրիշ բան ասել։ Ես տեսել եմ թե ինչ ոգով եւ ինչ քաջությամբ եւ ինչ պայծառ աչքերով, հաղթանակի աչքերով գրվում էին մեր տղաները, որոնցից մեկը իմ տղան է, մինչեւ հիմա Արցախում է եւ երկու օրից ինքը կզորացրվի Աստծո կամքով կվերադառնա տուն։ Դեսեք մենք ես ինչ էի ուզում ասել, հենց պատերազմի արդյունքում մենք շատ ավելի փոքր բան ենք կորցրել, քան հետո ստորագրությամբ ավելի մեծ բան ենք կորցրել։ Շատ ավելի մեծ, անհամեմատ մեծ ստորագրությամբ եւ բանավոր պայմանավորվածությամբ։ Բանավոր պայմանը։ Այ այդ խնդիրների մասին ինչու չենք մտածում մենք օրինակի համար։ Մենք պետք է մտածենք, այսինքն մենք տեսնում ենք, որ այդպես գիտեք ինչպես, մի հատ բան ասեմ, էլի առաջին Արցախյան ազատագրական պատերազմի ժամանակ բոլորս գիտենք, չէ՞, այսինքն դեռ բան Ադրբեջանը պարտված չէր վերջնականապես, բայց պարտվում էր։ Այդ պատերազմի ընթացքում երեք նախագահ փոխեցին։ Երեք նախագահ փոխեցին։ Մենք պատերազմում բարտվեցինք, ուզենք չուզենք պիտի ընդունենք։ Թե հիմա ես իմ գնահատականին որ մենք քաղաքական բարդություն էր սա, թե ուրիշները ասում են բանը, պատերազմում մենք բարտվեցինք, կար չունի, արդյունքում բարտվեցինք, մենք նորից ընտրեցինք նույն գերագույն գլխավոր հրամանատարի։ Տեսեք, Ադրբեջանը, որ մենք միշտ ասել ենք, որ իրենք հետամնաց են ժողովուրդը, բանը եւ այլն, բայց մենք ավելի զարգացած, ավելի գենետիկորեն եւ այլն եւ այլն, մենք ընդրեցինք նույն գերագույն գլխավոր հրամանատարին, իսկ իրենք այդ պատերազմի ընթացքում, ոչ թե պատերազմից հետո, երեք նախագահ փոխեցին։ Մենք շատ խնդիրներ ունենք եւ իսկապես ձեր ասածը, թե ինչու չենք արթնանում, մենք պետք է արթնանանք եւ մեր դերը հիմա կարծում եմ հենց դրանում գտնի, թե նաեւ լրագրողները, քաղաքական մեկնաբանները եւ այլն, բոլորը շատ կարեւոր, հատկապես մշակույթի եւ հոգեոր ոլորտի մասնագետները պետք է հենց դրա վրա ուշադրություն դարձնեն, որ մեր ժողովուրդը հենց պետք է արթնանա եւ հասկանա, որ ոչ թե դանակը ոսկորին է հասել, այլ ոսկորն էլ է կտրել։ Մենք շատ-շատ կորուստներ ունեցանք եւ այսօր էլ ունենում ենք, եւ պետք չէ էլի մենակ մի երկու օր խոսել դրա մասին, թե ինչ եղավ սահմանի այս ինչ հատվածում, հետո մոռանալ։ Պետք չէ մոռանալ։ Գիտեք, թուրքը որ թուրք է, իր լամուկին ասում է ատել հային, հենց ծնված օրվանից արդեն էս։ Իսկ մենք ասում ենք, մենք չէ, այս ստեղծված այդ իշխանությունը, ասում ենք ընկերություն անենք թուրքի հետ, թշնամու հետ։ Իսկ Շիրազին իրենք լսել են, կարդացել են, թե որ ասում է Հայաստանից քեզ ողողը Հայաստանի եղբայրը չէ։ Խոսքը Արցախին է վերաբերվում։ Եթե մենք կարողանանք դասերակել մեր երեխաներին մանկապարտեզից սկսած, որ ինքը պետք է դեր կանգնի իր պետական շահերին, իր ազգային շահերին, ոչ թե երեխային ասենք կարևորը դու հարստանաս, կարևորը դու մասնագետ դառնաս, որ լավ փող աշխատես եւ այլն, ոչ, կարևորը որ դու լավ մասնագետ դառնաս, որ այդ մասնագիտությամբ կարողանաս զարգացնել քո պետությունը, որտեղ մեր ուսերին է, մեր ուսերին է զարգացնել մեր պետությունը, բայց զարգացնելու համար ես միշտ ասել եմ բոլոր բնակավարներում պահպանելն է կարևոր, պահպանելուց հետո է սկսում զարգացման փուլը, նույն մշակույթի մեջ, եթե դու չպահպանես քո մշակութային ժառանգությունը, դու չես կարող
գնալ առաջ, չես կարող զարգացնել այն։ Օրինակ ասեմ, ասենք դեսեք, երբ որ մենք կարողանանք պահպանել մեր ազգային ինքնության հետ կապած մշակույթը եւ այն ժամանակ սկսենք զարգացնել, հասցնել համաշխարային արժեք ներկայացնող մշակույթ։ Պատկերացնում եք, չէ՞, ինչ եմ ասում։ Եթե դա չպահպանենք, ինքը դառնում անհասկանալի բան, թե քո ստեղծածը ինչ է։ Շատ ժամանակակից օրինակ ասեմ, ես չխոսեմ Արամ Խաչատրյանի մասին, Արամ Խաչատրյանը բնականա բոլորը գիտեն, որ Գեղչուկի Մեղեդին է իր ստեղծագործությունների հիմքում, բայց այսօր մեզ հետ երիտասարդ Տիգրան Համասյանը վերցնում ժողովրդական ստեղծագործությունները եւ այդպես է զարգացնում չվնասելով բուն էությունը, դվյալ օրինակ Մեղեդու, եւ դարձնում է իրեն ավելի շատ համաշխարային նշանակության ստեղծագործություն։ Այնպես որ նույնն էլ մենք մեր երեխաներին բոլոր բնակավարներին, դու պետք է դառնաս օրինակի համար դնդեսագետ, որ կարողանաս զարգացնել քո բնութեան դնդեսությունը, դու պետք է դառնաս բժիշկ, որ կարողանաս առողջապահական այդ բոլոր խնդիրները լուծել եւ նաեւ զարգացնել բժշկությունը Հայաստանում։ Այ այդպես պետք է դասերակենք մանկապարտեզից սկսած, մեր երեխաներին պետք է իրենց մեջ ներարգենք։ Մենք ադելություն չենք ներարգում, հակառակը արժանապատվություն եւ պետական եւ ազգային արժանապատվություն, այսինքն ինքը իր պետությունը։ Տեսեք, մենք մեր երեխաներին ասում ենք, եթե հնարավորություն եղավ, գնա ստեղից։ Շատ են ասում։ Ես ուրիշ բան եմ ասում մեր երեխաներին, պետք է կարողանանք նաեւ իրենց այդպեսի գրթություն տանք, օրինակ պետական նույնիսկ ծրագրով ուղարկենք, օրինակ որտեղ է ամենազարգացած բժշկությունը, Գերմանիա, ուղարկում ենք մենք մի ամեն տարի մի 10-20 երիտասարդի, որ գնան այնտեղ պետական միջոցներով եւ որպեսի վերադառնան եւ զարգացնեն։ Նույնն էլ բոլոր, այսինքն ռազմաարդյունաբերության հետ կապված, որտեղ է Միացյալ Նահանգները, Իսրայելը, մենք ուղարկենք եւ մեր երեխաներին, մեր երիտասարդներին հետ բերենք։ Այո, հնարավոր է մի 10% հետ չգան, բայց այս դեպքում, երբ որ դու երեխաներին դաստիարակում ես, ի սկզբանե, որ իրենց համար կարևոր իրենց պետության ամրացումն է, պահպանումը եւ զարգացումն է, այդ ժամանակ հաստատ հետ կգան։ Մենք խնդիր ունենք այդ դաստիարակության մեջ, երբ որ մարդիկ շատ իմ ընկերների մեջ, երբ որ ուրախացած ասում են, շատ լավ եղավ բան եւ այն հեղափոխություն բան, ասում եմ, լավ է։ Եվ այսօր որտեղ են իրենք, այդ իմ ընկերները, Միացյալ Նահանգներում, գնացին, երբ որ ասում եմ, ինչի գնացիր, ասում մնամ ինչ անեմ, ասում ոչ մնամ ինչ անեմ, գիտեք ինչու ես, ուզենք չուզենք, բոլոր կառավարությունները, որոնք որ այս անկախության տարիներին եղել են, բոլոր կառավարություններն էլ մեր կառավարություններն են։ Այսօր էլ ուզեմ չուզեմ, վարչապետը իմ վարչապետն է, բոլորիս վարչապետ, անկախ դրանից մենք ընդրել ենք իրեն, թե ոչ, բայց եթե խնդիրներ կան, ո՞նց չպայքարենք այդ խնդիրների լուծման համար, ո՞նց չպայքարենք հանուն Հայաստանի եւ հանուն հայի, ո՞նց թողնենք գնանք, սա ամենահեշտն է փախնելը, բայց մեր ուսերին է այդ ամեն ինչը, մեր ուսերին է։ Այսօր լիքը մարդ, որոնք որ ընդրել են Նիկոլ Փաշինյանին, իրենք էլ արդեն մտածում են, որ այդ խնդիրները միայն այն մարդկանց համար չէ, ովքեր չեն ընդրել, դա պետության եւ ազգի խնդիր է, հասկացանք, ընդրեցինք, բայց այսօր ինչ վիճակ է, դրա մասին պետք է մտածենք։ Դե ասացիք մշակույթ, սկսեցին նրանից հայոց պատմության մեջ, այսպես եկավ գրականություն եւ հասավ արդեն պատերազմով քանդվեց ամեն ինչ։ Տեսեք, մենք շատ, բնականաբար շատ խնդիրներ ունենք, շատ խնդիրներ ունենք, մեկը մյուսի հետ անմիջապես կապված է, այսինքն չես կարող ասել, որ օրինակի համար, ահա մշակույթի խնդիրը կապ չունի անվտանգության հետ, ոչ, իմի ջարեց ես պիտի ասեմ,
որ մենք եթե բարդովել ենք, սկզբում մշակութային բարդություն ենք գրել։ Այդ տարիներին, երբ որ ես ասում էի ժողովուրդ, այդ թուրքաբարոյ երկերը մի երկեք, շատերը ինձ ասում էին, որ ինչ կապ ունի երկերաշխությունը քաղաքականության հետ, ասում թա քաղաքականություն չի, բայց թարգը դեմեք։ Եվ այդտեղ դեսեք ինչքան տարածվեց այդ թուրքաբարո մշակույթը այստեղ։ Եվ ինչքան խնդիրներ եղան, որոնք կապված են մեր ազգային ինքնության հետ։ Ոչ ոք չբարձրաձայնեց։ Մենք եկեք համաձայնենք, մենակ էս 3-4 տարվա հարց չի։ Այլ ասենք, երբ որ դուրս էին գալիս ինչ-որ հաղորդումներ, որտեղ ձեռ էին առնում հայ գնոճը, մենք չենք խոսում դրա մասին, հա, խնդում ենք, բայց այդպես չի։ Երբ որ ազգային արժեքները ինչ-որ ձեռ էին առնում, մեր մեծություններին ինչ-որ սենց տարբեր սքեչերով, բաներով և այլն, չի կարելի։ Մենք ընդդեղից սկսվել այս ամեն ինչը։ 30 տարի մենք դեսեք գրթական համակարգը ես իմիջիայլոց մեր ազգային ինքնություն եւ ընդրանի այդ գիդա ժողով նախաձեռնությունը մենք իրականացնում ենք հենց դրա համար, որովհետեւ մենք գտնենք մեր գիտակրթական եւ մշակութային խնդիրները եւ որոնց լուծման համար ինչ որ բաներ գտնենք։ Ես այնտեղ մատենադարանում էր գայացել առաջինը, երկրորդը Արցախում, 3-ի առաջի օր ենք եկել։ Ուրեմն ես ասել եմ, որ ազգային ինքնությունը պահելու համար մենք պետք է սկսենք մանկապարտեզից եւ դպրոցից։ Ընտանիք, նայեք, ընտանիք, մանկապարտեզ, այս հիմնական քարը մենք պետք է ամրացնենք, որովհետեւ այն ինչ որ մանկապարտեզից հետո դուրս է գալիս, արդեն թուլանում է դպրոցում։ Այն որ գնում են արդեն համալսարան, ընդհանրապես հնարավոր չէ բանանել, բայց եթե դու կարողանաս ամրացնել այն ինչ որ ես քիչ առաջ ասացի, այսինքն բեդությունն է կարևոր, ազգն է կարևոր, իսկ անձը, ոնց որ Նժդեհն է ասել, անձը միջոց է, միջոց է ծառայելու ազգին եւ բեդությանը։ Հիմա եթե մենք մեր երեխաների տանը դաստիարակենք այդպես փոքր ժամանակ, փոքր այսպես խմորման ժամանակ եւ նաեւ դա պետական ծրագիր մշակվի եւ բոլոր մանկապարտեզներում ազգային ինքնության ամրացման պահպանման համար իրականացվի մանկապարտեզներում նմանատիպ ռազմավարական ծրագիր, մենք արդեն դպրոցում կշարունակենք դա։ Համալսարաններում մենք չենք ունենա օրինակի համար կամ դպրոցի այդպես 12-րդ դասարանի ժամանակ մենք չենք ունենա մի մեծ մաս երեխաների, պատանիների, որոնք որ երազում են գնան ապրեն Անգլիա, Ամերիկա կամ Եվրոպա կամ չգիտեմ որտեղ, այլ իրենք հենց այդպես կմտածեն, ոնց անենք, եթե նույնիսկ գնամ, ես ինչ-տեղ սովորելու, ես գամ, որ իմ բեդությանը օգուտ տամ։ Դրա համար մեկ մյուսի հետ կապված է եւ իմ առաջարկն է, որ այդպեսի ծրագիր ստեղծվի, որը պիտի ներդրվի հենց մանկապարտեզներում։ Ու այնտեղից պետք է սկսի, ու ծնողները պիտի ուշադիր լինեն։ Մենք ծնողներով, մենք ինչ ենք անում, մենք տանում ենք մեր երեխաներին մանկապարտեզ ազատվելու համար մեր երեխաներից ինչ-որ ժամանակով, որ մենք մեր գործով սպաղվենք, մենք գնանք այստեղ, այնտեղ եւ այլն, հետո գնում ենք վերցում ենք երեխային։ Մենք չգիտենք ինչ են անում մեր երեխայի հետ, բայց չէ՞ որ այսինքն հասարակական հարաբերությունները հենց առաջինը մանկապարտեզում են ձևավորվում, չէ՞, այսինքն դաստիարակը, եթե օրինակ մեկի հանդեպ ուշադիր է, որովհետև նայում են, փող են դնում, այն մյուսը, չէ՞, արդեն հասարակությունը ինքը, տեսեք, փոքր ժամանակ, այսինքն քանի տարեկանից, 3-4 տարեկանից մենք տալիս ենք մեր երեխաներին, չէ՞, մանկապարտեզ, տեսեք, 15-16 տարի հետո, 20 տարեկան, 18 տարեկանում արդեն մենք ունենում ենք ինչ հասարակություն, մանկապարտեզից պետք է սկսենք։ Մենք ուզում ենք այս մոդելի հասարակություն ունենանք, թե այս մոդելի հասարակություն։ Մենք ուզում ենք, որ մեր հասարակության մեջ ազգայինը արժևորված է, ազգայինը ոչ թե հնոտ է, նաֆտալինոտ է, այլ արդիական է, եւ նաեւ մեր տեսակը պահելը ամոթ չէ, եւ նաեւ մենք կարող ենք
մրցունակ լինել ամբողջ աշխարհով, եթե մենք կարողանանք մեր ազգային արժանապատվությունը պահել եւ մեր արժանապատվությունը պահելով մեր բոլոր ստեղծագործական միտքը ինքը դառնալու է վերջում համաշխարհային մակարդակի միտք եւ արդյունք ու մրցակից է լինելու։ Եթե մենք այդպես չանենք, մենք չենք կարող դեսեք հիմա ինչով ենք մրցակից։ Ինչով ենք մրցակից։ Անընդհատ 30 տարվա մեջ մտա, ասում ենք, մենք առաջին քրիստոնյա պետությունն ենք։ Բայց մենք ինչ ենք արել, որ դա դառնա ամբողջ աշխարհի համար բրենդ։ Չէ՞ որ մենք պետք է որպես ժողովուրդ նաև ամբողջ աշխարհին ցույց տանք, որ մենք այն պետության ժողովուրդն ենք, որը 301 թվականին ինքը դարձավ քրիստոնյա Հայաստան։ Եվ մենք այդ ժողովուրդն ենք։ Բայց արդյոք մենք այդ ժողովուրդն ենք։ Իսկ այս իշխանության օրոք հնարավոր է։ Դե եթե հնարավոր լիներ, մենք չենք ասի, որ պետք է հեռանա այս կառավարությունը։ Իմ միջոցով ես փորձում եմ միշտ խուսափել իշխանություն ասելուց, որովհետև դա կառավարություն է։ Իշխանությունը ժողովուրդն է։ Իշխանությունը իսկապես մենք սահմանադրությամբ իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Բայց մենք ունենք կառավարություն, որ այսօր մենք ուզում ենք, որ այս կառավարությունը հեռանա, որովհետև խնդիրներ կան, լուրջ խնդիրներ կան մեր ազգային անվտանգության հետ, մեր պետական անվտանգության, մեր սահմանների վիճակի հետ, Արցախի խնդիրը, որը չկա օրակարգում, չեն խոսում դրա մասին։ Դրա համար մենք ասում ենք, որ այս կառավարությունը պետք է հեռանա գլխավորությամբ Նիկոլ Փաշինյանի, եւ մենք պետք է կարողանանք ինչ որ համախմբում ստեղծել բոլոր թևերի հետ եւ ազգային համաձայնության ժամանակավոր հագաճկնաժամային կառավարություն ստեղծվի, կամ ունենալով բոլոր թևերից, բոլոր գուսակցություններից ներկայացուցիչ, կամ իրենց համաձայնությամբ, այսինքն բոլորի համաձայնությամբ պետք է լինի այդպեսի կառավարություն ստեղծվի։ Տեսեք, ասնուք այս կառավարությունը պետք է հեռանա, բայց դուք Արմեն Սարգսյանի հետ հանդիպեցիք, չէ՞։ Այո։ Ինչու համաձայնվեցիք հանդիպել այդ դեպքում։ Որովհետև մենք իրեն նամակ ենք գրել, հենց այդ օրակարգով, որ մենք, այսինքն մենք նամակի մեջ գրել ենք, որ հստակ սահմանազատման եւ սահմանագծման խնդիրը կապ ունի մեր պետության, մեր ժողովրդի եւ սահմանադրությամբ հանրակրվեի հետ կապված է, մի անձի որոշում չի։ Դա գիտեք ինչ ես, դա բնական երևույթ է, եթե ինքը գարտացել է եւ Արցախի հարցի հետ է կապված այս սահմանազատումը, սահմանագծումը։ Եթե ինքը գարտացել է նամակը եւ հրավիրել, ուրեմն պետք է, ուրեմն ինքը ընդունում է դա։ Արդյոք ընդունում է։ Հիմա տրամաբանությամբ այդպես է, չէ՞։ Ուրիշ բան է, որ ասենք թե ինքը ինչ-որ բան կարողանում է անել, թե ոչ։ Հա, հիմա մենք արդյոք ինչի՞ պիտի հրաժարվենք։ Կամ օրինակյալ, որ եթե մենք գրում ենք նույն վարչապետին, գրել ենք նամակ, որը որ մենք մեզ համար սա մտահոգիչ է եւ այս հարցը պետք է Արցախյան հարցի հետ անմիջական կապ ունի եւ մենք չենք գտնում, որ պետք է այսօր այդ սահմանազատման եւ սահմանագծման խնդիրը անջատված Արցախի հարցից ինքը իրականացվի։ Եթե վարչապետը կանչեր, պիտի չգնայինք։ Դե ձեր քաղաքական հայաստաններից ելնելով վեսնակարտ։ Եթե ինքը ընդունում է մեր, բայց ընդունում է, ոչ մի բան չի կատարվում։ Գիտեք ինչ ես, այստեղ շատ կարևոր խնդիր կա։ Դու անում ես մի բան ձեւի համար, թե օրինակեն այդ բովանդակության հետ կապ ունի քո արարքը եւ նաեւ հետեւությունները կապ ունեն անմիջապես բովանդակության հետ։ Եթե մենք օրինակ այսօր նամակներ ենք հղել բոլոր գուսակցություններին եւ գազմագերմություններին եւ անհատներին, որտեղ հստակ նշված է, որ մենք պահանջում ենք հրաժարական տվյալ կառավարության գլխավորությամբ Նիկոլ Փաշինյանի, եւ ունենք խնդիրներ Արցախի հետ կապված,
սահմանազատման սահմանագծման հետ կապված, եթե բվյալ գուսակցությունը մեզ պատասխանում է, որ մենք պատրաստ ենք հանդիպելու, չգնանք, ուղղակի հետևանքները մնում են նույնը, ոչ մի բան չի փոխվում, ձեր ասածը դա այնա, ինչ որ տարածված է ժողովրդի մեջ, մենք ինչ կարող ենք անել, մեկա որոշողը ուրիշնա, մեկա որոշողը դրսիցա կամ մեկա որոշողը այսինչնա բանը եւ այլն, մենք ինչ անենք, մենք նստենք տեղներս այդպես հանգիստ, տաք տեղ եւ այլն, սպասենք թե ոնց են պսկտում մեր երկիրը, չէ, պիտի անես ամեն ինչ, նայեք ես նորից հիմա հետ գնանք առաջին հարցին, չէ, օրինակ որ հանդիսատես, ման, լսարան եւ այլն եւ այլն, գիտեք ինչպես, ես չեմ երազել, որ ելնեմ փողոցում, ասենք թե երդ անեմ, կամ հանրահավաք գնամ, չգիտեմ ինչ խոսք ասեմ, կոչանեմ ժողովրդին, ես իմ երկով, իմ համերգների ժամանակ եւ այլն, ինք ամբողջը բանա, կոչա եւ այլն, բայց դեսեք անհրաժեշտության խնդիրը, այսինքն ես չեմ կարող դեղում նստեմ, չեմ կարող հանգիստ նստեմ իմ տեղը, որովհետեւ տեսնում եմ, որ շատ խնդիրներ կա, դեսեք այսօր երեք չէ առաջօր հետ եկանք, ամսի 10-ին էր մեր գիտաժողովը Արցախում, որը ուներ այսպիսի վերնագիր, Արցախի ժողովրդագրությունը, խնդիրները եւ լուծումները, այսինքն հայերեն ասած հայատապություն կա, այսինքն հիմա հայատապվում է, մենք ջնշումներ կան, ադրբեջանցիները անընդհատ ինչ որ ժամանակ առ ժամանակ գրակում են քաղաքացու վրա, դիրքերի վրա, առանց առիթ սպասելու եւ այլն եւ այլն, տեսեք մի հատ բան ասեմ, ուրեմն այդ ճանապարհը, Լաչինի ճանապարհը, մենք գնալուց երևի 2-3 մեքենա ենք հանդիպել, հետ գալուց նույնը, հիմա մենք գոչ ենք անում մեր ժողովրդին, որ ժողովուրդ, եթե ժամանակին նույնիսկ մենք գնում ենք տարին մի անգամ Արցախ, եկեք տարին հիմա 3 անգամ գնանք, եկեք իրականացնենք մեր ծրագրերը Արցախում, եկեք մենք մեր ժողովրդին, Արցախի մեր ժողովրդին անդեր չթողնենք, կապը պահենք, մենք հիմա դրա համար շատ ծրագրեր ենք որոշել իրականացնել, պիտի ասեմ, որ շուտով հստակ պրակտիկ ասեմ, հա, գործնական արար կենտրոն է ստեղծվելու Արցախում, որևէ գյուղում, ոչ Ստեփանակերտում, գյուղում, հենց նպատակային, եւ այդպես շատ ծրագրեր ենք իրականացնելու, այսինքն հիմա գիտեք ինչպես, մենք պիտի չնստենք սպասենք, թե ով ինչ է որոշելու մեր փոխարեն, ես իմ երկրից գնացող չեմ եւ իմ երկրի իրավունքների համար, իմ պետական իրավունքների համար եւ ազգային իրավունքների համար պայքարող եմ, եւ մենք հասնելու ենք, մենք հաստատ հասնելու ենք մեր նպատակին, որովհետեւ մեր նպատակը անձնական չէ, մեր նպատակը հենց համընդհանուր մեր ազգային շահերից է փխում, բայց երթով կհասնեք, միայն երթով, դե ինչի եք ասում երթով, մենք արդեն, ես քիչ առաջ ասացի, մենք տարբեր քայլեր ունենք, տարբեր ծրագրեր ունենք, եւ այդ ծրագրերից մեկը նույն մեր Արցախում, մենք 50-60 հոգով ելանք, գնացինք, այնտեղից էլ ահագին մարդ եկավ այդ գիտաժողովի մասնակցի, այսինքն շատ մենք հիմա գնացել ենք, օրինակի համար բան, մի քանի օր առաջ գնացել ենք Գորիս, հանդիպել ենք Գորիսի անվտանգության խորհրդի հետ, հրաշալի հայորդիներ են, հրաշալի մտավորականներ, որոնք իրենց համար կարևորը սահմանի վիճակն է, անվտանգության խնդիրներն են, բան, եւ մենք եկանք իրար հետ այդ օրակարգի շուրջ համաձայնության, այսինքն մենք իրար հետ արդեն, տեսեք հիմա մի ուրիշ նախաձեռնություն էլ, ուրիշ շարժում էլ, ուրիշ ասենք գուսակցություն էլ, եթե գնան էլի ասեն ինչ ա պետք անել, միասին անենք, ոչ թե թողնենք ասենք թե Գորիսեցուն մենակ ու գործով, այսօր այս խնդիրը կա, այս խնդիրը լուծենք, անցնենք առաջ, այ այնպես չի, որ մենակ երթ ենք անում կամ
Հանրահավաք։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Շնորհակալ եմ, ես ուզում եմ իմ ժողովրդին հավատացնեմ, որ մեր ձեռքն է ամեն ինչ, ինչքան էլ մարդիկ փորձում են ասել, որ դրսից է այս ամեն ինչը կամ ուրիշ ուժեր են եւ այլն, մեր ձեռքում է, մենք Տեր կանգնենք մեզ արժանապատիվ ձևով, որտեղ մեր իրավունքն է եւ մեր պարտականությունն է, մեր երկիրն է, Հայաստանը մեր երկիրն է, Արցախը մեր հայրենիքի մաս է եւ չկա Արցախի, արցախցի, հայաստանցի հասկացություն, մենք հայ ժողովուրդ ենք, բոլորս պետք է միասնական լինենք, ոչ եմ անում համախմբման, համախմբենք եւ մենք հաստատ հասնելու ենք մեր նպատակին։